Ողջույն Factor TV-ի հյուրաքաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանն է բարձր ձեզ։ Պարոն Բադալյան, Արցախի նախագահը այսօր հանդիպել է պետական այլ մարմինների ղեկավարներին, ովքեր շարունակում են պաշտոնավարել հասարակական հիմունքներով, և մի նորություն նա Սամվել Շահրամանյանը ասել է, որ Արցախի հանրապետության իրավական դաշտում գոյություն չունի փաստաթուղթ, որով նախատեսվում է լուծարել պետական ինստիտուտները։ Ուզում եմ հասկանալ, սա այսպես բարոյական հարց է, որ ես չեմ լուծարողը Արցախը, Արցախը շարունակում է գոյություն ունենալ իրավական դաշտում, թե ամեն դեպքում ինչ-որ մի ռազմավարության մաս է իրավունքների պաշտպանություն, վերադարձ և այլն, ինչ եք դուք մտածում։ Չեմ կարող իհարկե Սամվել Շահրամանյանի փոխարեն պատասխանել, թե ինչ պատկերացում ունի կամ ընդհանրապես արցախյան էլիտայի փոխարեն, բայց սա անհրաժեշտություն է, եթե մենք դիտարկում ենք Արցախի արցախցիների իրավունքների պաշտպանության անհրաժեշտությունը և խնդիրը ընդհանրապես, եթե չենք հրաժարվում այդ խնդրից, ստայդեն պետք է մտածել, թե ինչպես պետք է կազմակերպվի այդ աշխատանքը, և դրա համար առաջին հերթին պատասխանատու են արցախյան էլիտաները։ Ընդհանրապես Արցախի հետ կատարվող ցանկացած բանի համար առաջին հերթին պատասխանատու են արցախյան էլիտաները։ Սա չի վերաբերում միայն Արցախին, սա ընդհանրապես պետք է լինի այսպես աքսիոմատիկ ճշմարտությամբ մի բան, Հայաստանի հետ տեղի ունեցողի համար պատասխանատու են Հայաստանի էլիտաները, և այդպես շարունակ։ Այս տեսանկյունից ես կարծում եմ, որ դրա տակ պետք է լինի պատկերացում, համենայն դեպս ակնկալվում է, որ լինի պատկերացում, ինչպես է արցախյան էլիտան կազմակերպում արցախցիների իրավունքների պաշտպանության հետագա աշխատանքը, սա լինելու է շատ ծանր, բարդ, տևական, համբերություն պահանջող, միտք պահանջող աշխատանք, բայց անկասկած է, որ դա անհրաժեշտություն է, և այս տեսանկյունից արցախյան հարցը փակված չի և չի լինելու այնքան, քանի դեռ ընդհանրապես բաց է այդ աշխարակարգի հարցը, դրա համատեքստում բաց է Կովկասում ուժերի հարաբերակցության, Կովկասի ստատուս քվոյի հարցը, և այդպես շարունակ, և այս պարագայում ոչ մի հարց փակված չէ։ Ես նույնիսկ բերում եմ Կոսովոյի օրինակը, որը թվում է, թե 2008 թվականին կարգավորվել է, բայց մենք ամիսներ առաջ տեսանք, թե այնտեղ ինչպես է կայծը բավարար, որպեսզի նոր կոնֆլիկտ առաջանա։ Եվ այս տեսանկյունից բոլոր հարցերը բաց են, այդ թվում Արցախի հարցը։ Հիմա խնդիրը հետևյալն է. Արցախահայությունը, արցախցիները և արցախյան էլիտաները, դա կառավարական կլինի, քաղաքական, հասարակական նույնիսկ, որքանով են պատրաստ այս նոր իրողությունների պայմաններում հետամուտ լինել իրավունքների պաշտպանության։ Շատ լավ, Միացյալ Նահանգներ, Եվրամիություն, նրանցից կարող ենք լսել, որ Լեռնային Ղարաբաղի հայերի վերադարձի իրավունքը պետք է պաշտպանված լինի միջազգային մեխանիզմներով, Ադրբեջանից կարող ենք լսել այն հայտարարությունը, որ ընդունեք ի վերջո, որ Լեռնային Ղարաբաղի հարց գոյություն չունի, կամ էլ եթե ուզում եք նրանք վերադառնան, 300,000 ադրբեջանցի կվերադառնա, իհարկե թվի այդ խնդիր կա լրջագույն մեղմ ասած, Հայաստանի իշխանությունից Նիկոլ Փաշինյանի հարցազրույցում ասածը այն էր, եթե չլինի իրատեսական հնարավորություն նրանց վերադարձի, մեր դիրքորոշումը այն է, որ արցախցիները մնան Հայաստանի Հանրապետությունում, նրանց իրավունքները պետք է պաշտպանված լինեն, թե ինչպես պետք է պաշտպանված լինեն և այլն, դա դեռ հարց է։ Ռուսաստանի Դաշնությունը եւ թե ակնկալում է ինքը պաշտպանի, քանի որ իր զորքերը Արցախի տարածքից հանված չեն, եւ թե վերադարձ լինի այս պայդրությամբ, ուժային միակ ռեսուրսը իրենք են բնականաբար արևմուտքին բացառելով։ Այս բոլոր համատեքստերը և կարծիքները միացնելով իրար, ձեզ հայտնի է, թե ինչպիսի գործընթացներ կարող են լինել առաջիկայում, նույն Արցախի հարցի ներգրավմամբ կամ բացառմամբ։ Ինձ դա հայտնի չէ իհարկե, որովհետև գործընթացները ամենատարբեր կարող են լինել, սա կախված է ավելի շատ աշխարհակաղակական միջազգային իրավիճակից, բայց մենք պետք է պատրաստ լինենք ցանկացած դեպքում, ցանկացած սցենարի, ցանկացած ժամանակային տրամաբանության մեջ աշխատանքի, որտեղ այդ աշխատանքը գուցե պահանջի, չգիտեմ, տասնամյակներ նույնիսկ։ Հարցը հետևյալն է, մենք մոռանում ենք Արցախի իրավունքների պաշտպանության հարց, Արցախի հարց, թե մենք պահում ենք այդ հարցը։ Երբ ես ասում եմ, որ առաջին հերթին պատասխանատու են արցախյան էլիտաները Արցախի հետ տեղի ունեցածի համար, սա ամենևին չի նշանակում, որ օրինակ հայաստանյան էլիտաները պատասխանատու չեն Արցախի համար։ Հիմա նորից չխոսենք այն օրգանականության մասին, որ ձևավորվել էր 3 տասնամյակ։ Հիմա այստեղ ինչ-որ սուբյեկտիվ գործոններ են եղել, հիմա մտքեր են արտահայտվում, որ
Da, եղել է դավադրություն հայկական պետականության մեջ։ Նիկոլ Փաշինյանը ճնշման միջոց է, որ ակումբ դա Հայաստանի վրա։ Ես կարծում եմ, սրանք մեղմ ասած վտանգավոր մտքեր են։ Հայաստանի պետականությունը ձևավորվել է գոյություն ունեցած մարտահրավերներով։ Եվ այդ պետականությունը ձևավորող էլիտան, ներառյալ նաև արցախյան էլիտան, դրել են խնդիրներ, որոնք բխել են այդ մարտահրավերներից եւ լուծել են այդ խնդիրները։ Հետագայում անշուշտ այդ լուծումների հարցում տեղի ունեցել որակական անկում, արժեքային անկում, բարոյական անկում եւ այլն, եւ սկսել են արդեն շահագործել այդ լուծումները արդեն անձնական բարեկեցության համար։ Բայց դա չի նշանակում, որ հիմա մենք պետք է հրաժարվենք այն ամենից, ինչ տեղի այն իրողություններից, որ ձևավորվել են 3 տասնամյակ առաջ։ Եվ այս տեսանկյունից նաև պետք է դիտարկեն հայաստանյան քաղաքական էլիտայի պատասխանատվության հարցը։ Եթե դիտարկում ենք Արցախի իրավունքների խնդիրը, ապա այստեղ գուցե տակտիկական նկատառումից ելնելով պաշտոնական Երևանը չի կարող այսօր նպատակահարմար չի գտնի անմիջականորեն ուղիղ իմաստով ստանձնել պատասխանատվությունը, որովհետև չի կարող, ուժերը պարզապես չեն բավարարի, այսօր դա քաշային շատ մեծ բեռ է, ինչ պատճառով, ինչու է այդպես ստացվել, սա թողնենք մի կողմ, ելնենք իրողություններից, բայց նաև պետք չէ անել հայտարարություններ կամ ունենալ պատկերացումներ, որոնք ոչ միայն այդ բեռի ծանրությունը չեն թեթևացնի, այլ ավելի ծանր կդարձնեն այդ բեռը։ Ունենք, եթե մենք մտածում ենք, որ եթե չդրվի արցախցիների վերադարձի հարց, կամ այդ հարցում էլ նշաձողեր իջեցնենք, այդ պարագայում չենք ստանա ադրբեջանցիների այսպես կոչված վերադարձի պահանջ, չարաչար սխալվում ենք։ Ադրբեջանը այդ պահանջը դնելու է, այսօր գուցե կապում է արցախցիների հետ, վաղը կարող է չկապել, բայց դնելու է, և այսպես մի քիչ պարզունակ ասեմ, ինքը ասի դուք վերադառնում եք, վերադարձեք, չեք վերադառնում, ես ասում եմ, որ իմ ադրբեջանցները պետք է վերադառնան։ Հասկանում եք, այս խնդիրները կան, և սա ես նույնիսկ պարզեցված եմ ասում։ Եվ սա ակնառու է այն պարագայում, երբ տեսնում ենք, թե Ադրբեջանը նույնիսկ ինչ խնդիր է դնում, ռևանշի բացառում, այսինքն ինչ է սա, ինչ խնդիր է դա։ Ներքաղաքական դիսկուրսների կառավարման խնդիր։ Սա Հայաստանի ներքին քաղաքական կյանքի վրա ազդեցության լծակ ունենալու հավակնություն է։ Եթե այդ մարդը այդ հավակնությունից չի խորշում եւ հրապարակավ հայտարարում է ինքը կամ իր օգնականները, ուրեմն կարելի է պատկերացնել, թե այդ վերադարձի հարցում ինչպիսի հավակնություններ ունի, անկախ նրանից մենք կդնենք արցախցիների վերադարձի խնդիր թե ոչ։ Իսկ մենք եթե չենք դնում վերադարձի խնդիրը, մնացալ բոլոր խնդիրները դառնում են ավելորդ, այսինքն երբ խոսում ենք իրավունքներից, ինչ իրավունքի մասին կարող ենք խոսել, եթե այդ մարդիկ տեղահանվել են, էթնիկ զտման են ենթարկվել եւ առաջնային իրավունքը պետք է լինի վերադարձի եւ իրենց հայրենիքում ապրելու իրավունքը, եւ դրան արդեն պետք է, դրա շուրջ պետք է կառուցվեն արդեն մնացյալ իրավունքները։ Կրկնեմ, այստեղ պատրանք պետք չի ունենալ, որ վաղը մենք կարող ենք այդ հարցը լուծել։ Մենք կարող ենք տասնամյակներով այդ հարցը լուծելու հնարավորություն չունենանք, բայց այդ սկզբունքային որոշումը մենք պետք է կայացնենք։ Մենք տասնամյակների հեռանկարով ընդհուպ ստանձնում ենք այդ հարցի հանդեպ պատասխանատվություն, թե հրաժարվում ենք այդ պատասխանատվությունից։ Պարոն Բադալյան, Ռուսաստանի Դաշնության դեսպանը Հայաստանի Հանրապետությունում ասում է, որ ռազմատեխնիկական համագործակցության ոլորտում Ռուսաստանի Հայաստանի միջև կնքված գրեթե բոլոր պայմանագրերը ավարտվել են ժամանակին եւ բարձր որակում, եւ Ալեն Սիմոնյանը հաստատեց նրա այն պնդումը, այսինքն չբացառելով հաստատեց, որ Մոսկվան եւ Երևանը քննարկում են նոր համաձայնագրերի կնքման հարցեր, ըստ էության ռազմական էլի հավանաբար բնույթի, հա, այ ակնհայտորեն ռեգիոնալ հարցերում հայ-ռուսական հարաբերությունները եւս որոշիչ դեր ունեն, հեշտ չեղած Ռուսաստանի ազդեցության, դրա ազդեցության որակի, ինչպես նաեւ Հայաստանի գործողություններում ռուսական շահերի եւ գործոնների հաշվի առման չառման, այս տարբեր ասպեկտներ գոյություն ունեն։ Դուք ինչպես եք գնահատում Երևանի քաղաքականությունը, Մոսկվայի քաղաքականությունը, նրա հաշվառմամբ նաև, որ Վլադիմիր Պուտինը եւ Փաշինյանը արդեն չեն խորշում հրապարակային իրար ասել բաներ, որոնք իրար այսպես հարվածելու են նաև հեղինակությանը, որովհետեւ Պուտինը ասում է, Հայաստանը ճանաչեց Ղարաբաղը Ադրբեջանի տարածք, եւ այսօրվա վիճակը դրա հետևանքն է, Փաշինյանն էլ ասում է, դուք եք առաջինը ճանաչել, այսինքն այդ հանրային բանավեճն էլ կա, ինչ է կատարում հայ-ռուսական հարաբերությունը։ Փաշինյան-Պուտին հարաբերության առումով կարծես ամեն ինչ էլ այդ ամեն ինչ այդքան էլ միարժեք չէ, որովհետեւ նույն Պուտինը օրինակ հայտարարում է, որ Փաշինյանին դավաճանության համար մեղադրելը սխալ է, նա դավաճան չէ եւ այլ։ Այսինքն այստեղ գնահատականները միշտ տարբեր են լինում, եւ յուրաքանչյուրը իրավիճակը մեկնաբանում կամ դիտարկում է արդեն
քաղաքական հայեցողությունից ելնելով, նպատակալմարությունից ելնելով, բայց ընդհանուր առմամբ հայ-ռուսական հարաբերությունը ես կարծում եմ ենթարկվում է մեծ խոշոր ընդգրկուն տրանսֆորմացիայի, որը այսօր օբյեկտիվ իրողություն է, հաշվի առնելով թե երկկողմ հարաբերության հանգամանքը եւ թե ընդհանրապես համաշխարհային կարգի տրանսֆորմացիան, որ այսօր տեղի ունենում եւ շոշափել է բոլոր ռեգիոնները, այդ թվում Կովկասը հարակից արդեն ավելի մեծ շրջանակով։ Եվ հայ-ռուսական հարաբերության այդ չակերտավոր, ասենք, կամ պայմանական, հարաբերական, ավանդական ձևակերպումները կամ պատկերացումները եւ բովանդակությունը, դրանք սկսել են սպառվել առնվազն 2 տասնամյակի վեր, երբ արդեն Ռուսաստանը, այսպես որոշակի ուղեգից մշակեց Կովկասյան իր քաղաքականության համատեքստում, նաև այդ քաղաքականությունը դիտարկեց աշխարհաքաղաքականության լայն համատեքստում, արևմուտքի հետ դիմակայության հաշվարկներում եւ այլն, եւ առանցքային գործընկեր ընտրեց Թուրքիային։ Միևնույն ժամանակ Կովկասում արդեն ազդեցության գլխավոր խնդիրները լուծվելու էին Ադրբեջանում, եւ առ այսօր այդպես է։ Եվ առ այսօր թե արևմուտքը, թե Ռուսաստանը փորձում են գլխավոր խնդիրը լուծել այնտեղ։ Սա քիչ ավելի լատենտ գործընթաց է, այսինքն առելևույթ դրսևորումները քիչ են, բայց ուն խնդիրը եւ ցավոք սրտի Արցախի հայաթափման այդ հետևանքը նաեւ այդ իրողության ազդեցության Տիրանալ Ադրբեջանին, Ադրբեջանի հանդեպ ազդեցության, Ադրբեջանի Ադրբեջանին սեփական ազդեցության դաշտ կամ, չգիտեմ, պայմանավորվածության դաշտ բերելու այս պայքարն է, եւ սա էլ իր հերթին իր ազդեցությունն է թողել եւ թողնում հայ-ռուսական հարաբերության վրա։ Գտնեմ, այդ սպառման գործընթացը սկսել է ավելի քան 2 տասնամյակ առաջ, դրա ընթացքում դրսևորվել են տարբեր մետաստազներ, տեղեկատվական միջավայր այնպես ինչ էր, որ ցանկացած երևույթի հանդեպ մեծ աղմուկ բարձրանար, բայց ես կարող եմ թվարկել եւ տարբեր առիթներով եւ թվարկել եմ սկսած նույնիսկ 2003-4-5 թվականներից, թե ինչպիսի խնդիրներ էին առաջանում հայ-ռուսական հարաբերության տիրույթում 2006 թվական հետո, այդ խնդիրները սկսում էին ավելի ու ավելի այսպես սուր դրսևորվել, սա նաեւ պայմանավորված էր միջավայրում, ընդհանրապես լայն միջազգային ասպարեզում խնդիրների սրացմամբ, աշխարհաքաղաքական բախումների եւ այլն։ Հիմա մենք այդ տրանսֆորմացիայի փուլում ենք, այդ փուլում բնականաբար կողմերի յուրաքանչյուրը փորձում է արդեն լուծել իր քաղաքական հարցերը, ռուսական կողմը իր մասշտաբի եւ տրամաբանության, հայկական կողմը իր տրամաբանության, Հայաստանի քաղաքական իշխանությունը փորձում է այդ հարցը դարձնել ներքաղաքական դաշտում իր բավական այսպես երերված սոցիալական բազայի հազվադեպ գուցե այսպես միավորող հանգամանքներից մեկը, անկախության առաջնորդ, այո, խաղարկել, որ կա անկախության հանդեպ հավակնություն եւ այլն, եւ պետք է մոբիլիզացվել, որովհետեւ միայն դրա շնորհիվ կարող ենք դիմակայել Ռուսաստանի հավակնություններին։ Գործնական իրավիճակը ես կարծեմ շատ ավելի բազմաշերտ եւ խորքային է, եւ պետք է հուսալ, որ չնայած այդ հրապարակային հայտարարություններին, հայկական պետականության համար պատասխանատու կառավարող էլիտաները եւ նաեւ կառավարման շրջանակից դուրս գտնվող էլիտաները խնդիրը պատկերացնում են հենց այդ խորությամբ եւ ոչ թե այդ ներքաղաքական մակերեսայնությամբ։ Նիկոլ Փաշինյանը, երբ որ վերջին հարցազրույցում ասում էր, որ հայկական պետականության լուծարման խնդիրեր դրված ու նաեւ նշում էր, որ Արցախի հարցազրույցան դարձում են Հայաստանի վրա ճնշման գործիք, նաեւ նա ակնարկում էր Ադրբեջանի, բայց շեշտը դրեց Երևանի վրա, Ռուսաստանի նկատի ուներ։ Ես չգիտեմ ու նկատի ուներ, բայց հիմա այդպես որ լինի, ցանկացած պետության ցանկացած խնդիր կարող ենք հրճակել այդ պետության վրա ճնշման գործիք եւ հրաժարվել այդ խնդրից, կամ այդպես արդարացնել ցանկացած խնդրից հրաժար, այսինքն վաղը կարող ենք ասել, որ Հայաստանի այդ 29-8-ի հետ կապված ինչ որ մի խնդիր ստեղծվել էր Հայաստանի վրա ճնշելու համար, հայկական պետականությունը ճնշելու համար, հետեւաբար մենք այնքան հնարավիտ գտնվեցինք, այսպես ազատվեցինք այդ խնդրից։ Այսինքն ես կարծում եմ, սա մի քիչ շատ ծայրահեղ մոտեցում է, եթե սա իսկապես խորքային մոտեցում է, եւ ոչ թե կրկնեմ, պարզապես ներքաղաքական դիվիդենդներ հավաքելու այդ տրամաբանության պայմանավորված պատասխանատվության հարցից խուսանավում։ Ինչ է նշանակում Արցախի հարցը հայկական պետականությանը ճնշելու վերացնելու համար է, կամ եթե դա այդպես է, պետականությունը պետք է ընդունի այդ մարտահրավերը եւ փորձի լուծել, եւ հայկական պետականությունը 3 տասնամյակ առաջ ընդունեց այդ մարտահրավերը եւ լուծեց։ Լուծեց։ Դե լուծեց այն իմաստով, որ այդ պետականությունը ձևավորվեց
ոչ թե դաթարից գոյություն ունենալ Արցախի հետ միասին։ Պաշտոնն ասում է, մեր ռեսուրսները դրվում էր մի խնդրի վրա, որը արդյունք չի ունենա։ Նախ այդպես չի եղել, այնպես չի եղել, որ 70% ռեսուրսների դրվել է Արցախի վրա, այդպես չի եղել, եւ երկրորդը այդ օրգանական միջավայրը, որ ձևավորվել էր Արցախի վրա ռեսուրսները դրվում էր նաեւ հայկական պետականության անվտանգության հաշվարկով։ Եվ հիմա պարզապես ներքաղաքական հաշվարկներից ելնելով անել հայտարարություններ, որոնք խորքային առումով հասարակական գիտակցության, ենթագիտակցության, հոգեբանության վրա թողնելու են բացասական ազդեցություն, ստեղծելով այսպես ճշմարտության տպավորություն, ինչը բոլորովին այդպես չէ։ Ես կարծում եմ դա բացարձակ ցանկալի չէ այսօրվա Հայաստանում, այսօրվա Հայաստանի համար, այն իրողությունների եւ մարտահրավերների շրջանակում ոչ կա։ Դա որ կա մեր պետության համար, դա ցանկալի կարող է լինել միայն զուտ այդ ներքաղաքական խաղարկումների տեսանկյունից։ Իսկ Պուտին Փաշինյան, չասեմ բանավեճը, բայց այս բարձրաձայն խոսակցությունը իրար մեղադրելը, դա ինչի վկայությունն է։ Ես նշեցի հայ-ռուսական հարաբերության առումով այդ խնդիրը կա, այդ մեծ տրանսֆորմացիա եւ դրա շրջանակում արդեն լոկալ ամենատարբեր հարցեր, որոնք մի մասը դրսևորվում է, մի մասը չի դրսևորվում։ Անդրադառնում շատ դեպքերում դրսևորվում է այսպես հակասություն, բայց խորքային առումով մենք կարող ենք գործ ունենալ բոլորովին այլ պատկերի հետ։ Որտեւ հայ-ռուսական հարաբերությունը դիտարկելիս այսօր պետք է թերևս նաեւ դիտարկել Հայաստան-Արևմուտք հարաբերության բարդությունը։ Ես նշեցի, որ պայքարը նաեւ Արևմուտքի պայքարը Ադրբեջանի համար ազդեցության միտված պայքար է, որտեղ այնտեղ է այսօր Կովկասում գլոբալ ազդեցության բանալին տարբեր պատճառներից ելնելով։ Եվ Հայաստանի խնդիրները օգտագործվում են այդ տեսանկյունից, ուժային բոլոր կենտրոնները փորձում են օգտագործել այդ հանգամանքը։ Հիմա Հայաստանն էլ տեսնելով, որ կա ռուսական մեխանիզմների ճգնաժամ, փորձում է դրանք փոխհատուցել այդ թվում արևմտյան մեխանիզմներով։ Արևմուտքը այդպես պատրաստական չէ այդ մեխանիզմները տրամադրել Հայաստանին, որովհետև եթե տրամադրվեն այնպես, ինչպես Հայաստանն է պատկերացնում, նույն ճգնաժամը լինելու է Հայաստան-Արևմուտք հարաբերության առումով, ինչպեսին կա Հայաստան-Ռուսաստան հարաբերության տեսանկյունից, որովհետև որևէ մեկը նրանցից չի ուզում Հայաստանի համար հակադրվել Ադրբեջանի և Թուրքիային։ Դրա համար բոլորը ուզում են, որ Հայաստան, Ադրբեջան, Թուրքիա հետ ինչ որ հարաբերությունների կարգավորման մեխանիզմ լինի, որը նրանց թույլ կտա ավելի անկաշկանդ գործել Կովկասում։ Այս խնդիրն է, եւ հայ-ռուսական հարաբերությունում ներկայիս ռետորաբանությունը, քայլերը, տրամաբանությունը Երևանը փորձում է օգտագործել նաեւ Արևմուտքին պատասխանատվության քիչ ավելի կոնկրետ դաշտ բերելու համար, որովհետև այնտեղից կարծես թե անընդհատ այսպես մատնացույց են անում, որ դուք բավարար, այսպես ասենք, ինքնիշխան չեք Ռուսաստանի հետ հարաբերություններում։ Հայաստանը հասկանում է, որ այստեղ կան կարմիր գծեր, որոնք չի կարելի հատել, որոնք բավական ռիսկային իրավիճակներ կարող են ստեղծել։ Մյուս կողմից փորձում են, ահա, այդպիսի քայլերով Արևմուտքին ցույց տալ, որ Հայաստանը իր կողմից ունի քայլեր եւ պատասխանատվություն, եւ ակնկալել, որ Արևմուտքը դրա դիմաց ինքն էլ որոշակի պատասխանատվություն կստանձնի, բայց այնտեղ փորձում են առավելագույնս այսպես նվազ պատասխանատվությամբ բրցնել, անընդհատ հղում անելով, որ չգիտեմ, այ ահա այս քայլում օրինակ դուրս չեք գալիս հապկից, բայց եթե Հայաստանը հապկից փորձի դուրս գալ, ես կարծում եմ առաջին հերթին հենց Արևմուտքն է դրան դեմ լինելու, որտեղ այդ դեպքում պետք է արդեն պատասխանատվություն ստանձնես Հայաստանի անվտանգության համակարգի համար, այնպես ինչպես օրինակ հապկը չի ստանձնել հասկանալի պատճառներով, բայց կրկնեմ, դրան պատրաստ չեն, որովհետև որևէ մեկը պատրաստ չէ Թուրքիայի կամ Ադրբեջանի դեմ դիրքավորվել Հայաստանի։ Շատ կարևոր տեղեկանքը Ապամբադելյան, սա նշանակում է, որ Արևմուտքին հարավային Կովկասը պետք է առանց թուրք, հայ, ադրբեջանական այս երյակի խմորումների, կռիվների ռուսաստանին էլ է առանց դրա պետք, ռուսաստանին էլ է, այնպես չէ որ միայն Արևմուտքին է այդպես պետք, ռուսաստանն էլ է ասում պետք է հարաբերությունները կարգավորեք, պետք է լինի խաղաղության պայմանագիր եւ այլն։ Այն հարց է, թե ով ինչպիսի բովանդակությամբ եւ տրամաբանությամբ է պատկերացնում, բայց այստեղ էլ մեծ տարբերություն չկա, խնդիրն այն է, թե եղած բովանդակության համատեքստում ով ինչ վերահսկողություն պետք է ունենա, այսինքն ով է վերահսկելու այդ եղած բովանդակությունը։ Անշուշտ կան դետալներ, որ տարբերություն կա, եւ այստեղ մենք ունենք հարցեր, չափազանց լուրջ մտորելու հարցեր, կախված արկա իրողություններից, կախված ռեգիոնալ իրողություններից, որոնք մենք չենք կարող հաշվի չառնել, բայց ընդհանուր առմամբ սա է տրամաբանությունը, եւ դրա համար այստեղ առաջին հերթին այն է, թե մենք որպես պետականություն
ինքներս որքանով ի վիճակի կլինենք ընդունել մարտահրավերները եւ ոչ թե դրանք ներկայացնել որպես մեզ ոչնչացնելու ինչ-որ դավադրություն եւ կամ հող ստեղծել դրանցից հրաժարվելու համար կամ հող ստեղծել այդ հարցում ձախողումներ արդարացնելու համար ես կարծում եմ սա բացարձակ արդյունավետ ճանապարհ չէ եւ հակառակը կարող է շատ ավելի վտանգներով լեցուն ճանապարհ լինի հա մեր նախնական զրույցի ժամանակ նշում եք որ արցախում տեղի ունեցածը նաեւ ռուսաստանի պարտություններ որովհետեւ նրանք հաստատ 3 տարվա պես հաշվարկով չէին 2020 թվականի նոյեմբերի 9-ին մտել Արցախ միջդեռ այնտեղ 30 կամ 50 հայերի գոյությունը այն հիմքը չի որ նրանց հավերժ ներկայություն կապավի 25 թվականից հետո նույնպես այդ պարտությունը այնքան խորն է եւ դաժան որ արևմուտքը արդեն կարող է պես ասենք ռեգիոնում դերակատարությունը ավելի մեծացնել օրինակ հավակնությունները հայ-ադրբեջանական պրոցեսը հյուրընկալել եւ դառնալ երաշխավոր, դառնալ քավոր այսպես ասած այդ պրոցեսի այն պաշտոնյաները, որ պետք է կանգնեն հայ եւ ադրբեջանցի պաշտոնյաների թիկունքում ստորագրման ժամանակ իրենք հավակտում են բնականաբար իրենք լինեն եւ հաջողություն ներկայացնեն, ուզում եմ հասկանալ արդյոք այդ ճեղքումը ձեր գնահատմամբ արևմուտքը արդեն անում է հարավային Կովկասում դիրքավորման իմաստով ռուսաստանի ազդեցությունը թույլատրելու համատեքստում։ Տեսեք, եթե հետևը կանգնելուն ենք նայում 2009 թվականին կանգնեցին Դավութոգլուի եւ Նալբանդյանի թիկունքին նկարվեցին եւ ի վերջո ոչ մի բան։ Այսինքն այդտեղ որևէ հետևը կանգնելու, նկարվելու կամ գլխին կանգնելու հանգամանք դեռ ոչինչ չի երաշխավորում եւ իրենք դա շատ լավ պատկերացնում են, այսինքն խնդիրը այստեղ կարծում եմ բոլորովին այլ է եւ նախ այդ արևմուտք ասածը մենք պետք է հասկանանք թե ինչ է նշանակում արևմուտք եւ մենք ասում ենք արևմուտք եւ մնացած ամեն ինչ այդ պրիզմայով ենք սկսում չափել Արդյոք մենք ճիշտ ճանապարհով ենք գնում, օրինակ նույն այդ արևմուտքը իսկապես տարբեր է կամ Միացյալ Նահանգներ, գերտերություն իր հնարավորություններով մրցակցությունից դուրս գերտերություն, բայց որ այսօր ունի թե ներքին բարդ խնդիրներ, թե նաև արտաքին ազդեցության եւ կարողությունների խնդիրներ, աշխարհը ընդհանրապես փոխվել է եւ այդ փոփոխությունը անխուսափելիորեն ազդել է նաեւ Միացյալ Նահանգների վրա, կարողությունների վրա, հնարավորությունների վրա։ Կարողջական տեղեկատվական դաշտում նրանք բնականաբար, ինչպես ցանկացած մեծ տերություն, փորձում է անվերապահ ապահովել այդ ամենակարողության իր իմիջը։ Բայց մենք տեսնում ենք, որ դա միշտ չէ, որ աշխատում է, այսինքն այդ ամենակարողությունը ամենևին այդ աստիճանին չէ, որ կարող է թվալ տեղեկատվական առումով։ Երկրորդը կա Բրիտանիա, որը ունի իր քաղաքականության, իր աշխարհակաղակականության ոճը։ Կա Ֆրանսիա, նույն այդ Բրիտանիայի հետ իր խնդիրներով, եվրոպական հավակնություններով, եւ Ֆրանսիան այդ առումով շատ բաց հայտարարություններ է արել այդ ուկրաինական ճգնաժամից սկսած։ Այսինքն արդյոք մենք երբ ասում ենք արևմուտք, այսպես հետո այդ ասվածի ներքո պատկերացնում process-ները, մենք ճիշտ ճանապարհով ենք չափում իրավիճակը։ Ես կարծում եմ ոչ, եւ այստեղ այդ արևմուտք ասվածը արդեն բավական բազմադեմ եւ բազմաբևեր երևույթ է, ինչը շատ նորմալ է։ Օրինակ բրիտանացները, որքան էլ ամերիկացների հետ համագործակցում են, դաշնակցում են եւ այլն, իրենք կայսերական անցյալով, հսկայական, այսպես հավակնություններով, հետագծով ժողովուրդ են եւ կայսրություն են։ Եվ իրենք, այո, իրենք իրենց դիտարկում են ինքնուրույն խաղացող։ Նրանք կարող են ժամանակավոր տակտիկական բնույթի համաձայնությունների գնալ, հայտնվել ամերիկյան քաղաքականության ենթակայության տակ, բայց իրենց ներքին հավակնությունները բոլորովին այլ են եւ այսպես ինքնաբավ են։ Նույնը ֆրանսիացիները, որքան էլ այսօր Ֆրանսիան ունի խնդիրներ թուլացած է եւ այլն։ Եվ կարծում եմ այս հանգամանքները շերտ առ շերտ բացելով է, որ մենք կարող ենք հասկանալ, թե ինչ է տեղի ունենում Կովկասում։ Արդյոք Միացյալ Նահանգները իսկապես ունի խնդիր Կովկասից դուրս դնել Ռուսաստանին, թե խնդիրների առաջ դնել Ռուսաստանին եւ դրանով ավելի գլոբալ դաշտում պարզապես Ռուսաստանի բերել իր հետ պայմանավորվածության արդեն իր պայմաններով եւ ոչ թե օրինակ Ռուսաստանի կամ Ռուսաստանի հետ գործակցող այսօր այլ երկրների արևելքում, մերձավոր արևելքում, հարավում եւ այլն։ Այս խնդիրները կան եւ ես կարծում եմ այդ միարժեք ձևավորված մեզ մոտ այսպես բանաձևային հավասարումների մակարդակով մոտեցումները այսօր բավական հնացած են եւ թույլ չեն տալիս մեզ իսկապես խորապես գնահատել ինչ է տեղի ունենում ռեգիոնում։ Ինչ է փնտրում Հայաստանի Հանրապետություն կամ հայ պաշտոնյաները արևմուտքում
տարբեր մայրաքաղաքներում, նրանց կարող ենք տեսնել, ես չափումներ չեմ արել եւ այսպես հետազոտության արդյունքներ չեմ կարող ներկայացնել, բայց լրահոսին հետևելով ակնհայտ է, որ չափազանց շատ են այցելությունները, թե արմենիան պաշտոնյաների Հայաստանի Հանրապետություն, թե այստեղից ընդեղ Հայաստանի արտգործնախարարը, Անվտանգության խորհրդի քարտուղարը, վարչապետը ոչ այդքան ակտիվ, բայց ամեն դեպքում ինքն էլ հայտնվում է մայրաքաղաքներում, պարլամենտներում, ասենք եվրոպական խորհրդանք, ինչ է փնտրում այսօր Հայաստանի Հանրապետությունը, անվտանգություն, ռազմական աջակցություն, չգիտեմ, առաջին հերթին անվտանգություն Ադրբեջանի զսպելու իմաստով եւ նաեւ ինչու ոչ անձնական անվտանգության մեխանիզմներ ցանկացած իշխանության համար, հատկապես մեր տիպի երկրների, սա եւս կարեւոր հանգամանք է։ Միևնույն ժամանակ իհարկե այդ անձնական անվտանգությունը զգալիորեն շահկապվում է պետական անվտանգության հետ, որովհետեւ եթե պետական անվտանգության ուժգին սպառնալիքներ լինեն, դրա հետևանքով սպառնալիքի տակ է հայտնվում նաեւ անձնական անվտանգությունը։ Դրանից բացի կա շատ պարզ այլ հանգամանք, մենք պետություն ենք, որ պետք է կարողանանք այսօրվա աշխարհում, այս համաշխարհային պատերազմի աշխարհում, առավել եւս այդ առանցքային ուժային կենտրոնների հետ կարողանանք աշխատել անկախ նրանից ինչպիսին է օրակարգը։ Եվ այստեղ գլխավոր խնդիրը հետեւյալն է, որպեսզի օրակարգը չլինի մեկ այլ կենտրոնի դեմ, սա է առանցքային խնդիրը։ Ռուսաստանի դեմ չգնանք, ասենք մենք ձեր չգնանք Ռուսաստանի դեմ, բայց Ռուսաստանի այդ աշխատանքում էլ չգնանք օրինակ արևմուտքի դեմ, այսինքն առավելագույնս խուսափենք մեր այդ երկողմ հարաբերության օրակարգը որևէ երրորդ ուժային կենտրոնի դեմ դիտարկելու, առնվազն այն պատճառով, որ այդ ուժային կենտրոնները վաղ իրեն հետ պայմանավորվելու են անխուսափելիորեն։ Բառացիորեն նախորդային արևմտյան մամուլում գրել էին, որ Միացյալ Էմիրություններում, Արաբական Միացյալ Էմիրություններում հանդիպել են Ռուսաստանի ՖՍԲ-ի պաշտպանության նախարարության, արտաքին հետախուզության եւ Պենտագոնի ու կենտրոնական հետախուզական վարչության ներկայացուցիչները եւ քննարկել են Ուկրաինայի հետ կապված ինչ-որ հարցեր։ Բոլոր պատերազմներն են ավարտվում պայմանավորվածությամբ։ Ի վերջո այդպես է լինելու, այսինքն այդ խոշորները պայմանավորվելու են, եւ դրա համար մեզ շատ կարեւոր է նրանց հետ աշխատել անկասկած բոլորի, բայց նրանց հետ չաշխատել մյուսի դեմ, սա եւս շատ կարեւոր է։ Հայաստանը նաեւ բնականաբար փորձում է արևմուտքի հետ աշխատանքով չեզոքացնել այն ռիսկերը, որ ինչպես նշեցի, գալիս են Ադրբեջանի հանդեպ, այսպես ազդեցության համար պայքարից, որ կա Ռուսաստանի եւ արևմուտքի միջեւ, եւ այդ պայքարը ավելի շատ ծավալվում է Ադրբեջանին գրավելու դրամաբանությամբ, քան Ադրբեջանին ճնշելու, դարձյալ մի շարք պատճառներով։ Եվ այստեղ Հայաստանը փորձում է արևմուտքի այդ աշխատանքով առնվազն այսպես բալանսավորել իրավիճակը եւ ստեղծել միջավայր, ստեղծել իրավիճակ, որտեղ արևմուտքը, ինչպես նշեցի, պարտավորվածության ավելի մեծ բերք ունենա Հայաստանի հանդեպ։ Եկեք խոստովանենք, ինչը որոշակիորեն կկաշկանդի Ադրբեջանի հանդեպ գործողությունները եւ կստիպի զսպել Ադրբեջանի, հաշվի առնելով, որ ռուսական մեխանիզմը զսպման մեծ հաշվով այդքան էլ չի աշխատում։ Հայաստանն էլ է խաղակարտեր տալիս արևմուտքին, Ադրբեջանին, այսպես ասենք, իր դիրույթ բերելում։ Համաձայն եք։ Մեծ հաշվով այստեղ իրավիճակը հակասական է, այսինքն Հայաստանը շատ մեծ հնարավորություններ էլ չունի այնպիսի խաղ վարելու, որը չունի արատավոր էֆեկտի, այսպես ասենք, ազդեցություն։ Բայց այստեղ պետք է հայկական թեմաները ամեն դեպքում դարձել են որոշակի, այսպես ամերիկա-ադրբեջանական շփումների, բանավեճերի առարկան նկատի ունեմ, օրինակ Հաջևը, երբ որ ասում է 907 բանաձևը, եթե դուք շորջանցեք, այսինքն Բայդենի վարչակազմը, այսինքն շարունակեք Ադրբեջանի աջակցությունը, մենք կգանք քննարկումներ, այսինքն նրանց խոսույթում հայկական թեմաները հայտարարությունը մի քիչ այլ կերպ եմ հասկանում, Հաջիևի հայտարարությունը իմ գնահատմամբ, բնականաբար սա սուբյեկտիվ գնահատականս է, հետևյալն է Միացյալ Նահանգներին ուղված, որ եթե Հայաստանը ինքը մեր բովանդակությամբ պայմանավորվածությունների դաշտ, մենք կգանք Վաշինգտոն բանակցության, եթե չէ իմաց չենք տեսնում գալու։ Սա է, եւ հիմա Միացյալ Նահանգները կարող են ճնշել Բաքվին, որպեսզի տանեն եւ հավասարակշռված, այսպես ասենք, բովանդակության բանակցություն վարել տան։ Մենք տեսնում ենք, որ չեն կարողանում եւ չեն էլ ուզում թերեւս, որտեւ տեսնում ենք, որ դա հաջողության չի բերի եւ իրենց համար շատ ավելի նպատակահարմար է, եթե Բաքուն չգա այդ դեմարշով եւ պատասխանատվությունը լինի Բաքվի վրա, այսինքն մենք պատրաստ ենք, Բաքուն չի գալիս եւ ոչ թե մենք է, որ չենք կարողանում։ Այսինքն այստեղ բավական բարդ, իսկապես բարդ հանգույց է եւ որևէ բան միարժեք գնահատելու ենթակա չէ։
Նույն տրամաբանությամբ ես կարծում եմ Բաքուն հրաժարվում է Բրյուսել մեկնելուց եւ միևնույն ժամանակ Նիկոլ Փաշինյանը հարցազրույցում նշում է որ բրյուսելյան սկզբունքները պայմանավորվածությունները պետք է կատարվեն ես կարծում եմ սա ավելի շատ ոչ թե Բաքվին կամ ոչ այնքան կամ միայն Բաքվին ուղված հայտարարություն չէ այլ նաեւ Բրյուսելին որ մենք ինչ որ բան ենք պայմանավորվել բայց դուք չեք կատարում չեք օգնում կամ չեք նպաստում կատարելուն կամ չեք կարողանում կատարել չկա շարունակականություն Բրյուսելյան մենք ինչ որ բան պայմանավորվեցինք բայց այդ պայմանավորվածության տեր չեք ես նաեւ Եսպես եմ հասկանում Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը։ Շնորհակալ եմ, պարոն Բադալյան, կհետևենք։ Factor TV-ում հյուրընկալել են քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանին։